zo'n kast in Paul Babagan, dat is helemaal zielig. Paul Babagan, ik denk, met mijn Abagan Brusselé, het kap wat gezegd. Toen ik dat met kan luik, ik kan het ook aan het zakken met kleine luik. Alles reg, alles pas voor wat wij doen, dus net hoe we in jouw kalik er doen en dan geef je precies wat keer komen naar kan, precies in kalini abagaim. Dus als geen zo. Ես ուրեմն շնորհակալ հրավերի համար, նախ ասեմ, որ սիմպուսացությունը այս արտահերթ ընտրություններին մասնակցելու է 5 տեխնացույով, ովքեր ընդգրկված են ուրեմն հանրապետական կուսակցության ընդհանուր ցուցակի մեջ, այսինքն մենք մտանք այն դաշնության մեջ, որը որ ստեղծված է հանրապետական կուսակցության մասնակցությամբ եւ շուրջ։ Ինչ վերաբերում այս ընտրություններից սպասելիքներին, իհարկե սպասելիքները մեծ չեն, որտեղ ընտրությունները կարելի անվանել չընտրություն, այն առումով, որ նախ դժվար է պատկերացնել, որ ժամանակ չկար, որպեսզի մեր քաղաքական ուժերը նախապատրաստվեին այս ընտրությունները. Եթե նախնական խոսակցությունը գնում էր, որ պետք է ընտրությունները անցկացվեին, ուրեմն մայիս ամսին, մայիս 8-ին ամիսներին եւ քաղաքական ուժերը այդպես էին նախապատրաստում այդ ընտրությունների, այդ թվում ՍԻՄ կուսակցությունները այդպես նախապատրաստում, մենք ծրագրում էինք ինքնուրույն գնալ եւ ինքնուրույն մասնակցել ընտրությունների, սակայն դուք տեսաք, որ հապճեպ, ուրեմն այն տեղափոխվեց դեկտեմբերին եւ նոյեմբերի 1-ին դեռ կուսակցությունները չգիտեին, որ օրենքով ենք մենք գնալու ընտրությունների։ Սա հապճեպ, ուրեմն ընտրություններ են։ Եվ սա մեկ։ Երկրորդը շատ պետք է ընդգծեմ այն հակաժողովրդավարական մտնոլորտը, որը որ տիրում է երկրում եւ շատ մեր ընտրողներ եւ քաղաքական ուժեր պարզապես գտնվում են վախի մտնոլորտի մեջ եւ դա ազդում է մարդկանց վրա եւ շատ մեր ընտրողներ ասում են, որ մենք ուզում ենք ձեզ ընտրենք, բայց վախենում ենք դրա մասին ազատ արտահայտվել։ Շատ քաղաքական ուժեր, մենք բանակցել ենք 10 քաղաքական ուժի հետ, 10 կուսակցության հետ, մինչև կայացրել ենք մեր որոշումը, թե ինչպես մասնակցել, եւ շատ քաղաքական ուժեր պարզապես որոշեցին դուրս մնալ գործընթացից, չմասնակցել այս ընտրություններին, այն պատճառով, որ ուրեմն իրենք զգում են իրենց, այսպես ասած, ահաբեկված կամ ուրեմն անպատրաստ այս հապճեպ, այսպես ասած, շփթը, ինչպես ասում է ժողովուրդը, կազմակերպված ընտրությունների։ Պետք է ասեմ նաև, որ մամուլը նույնպես գտնվում է ճնշված վիճակում, սկսած այն պահից, երբ որ Փաշինյանը հայտարարեց, որ մենք ունենք հակապետական քարոշություն հերոստատեսությամբ, հիշում եք երկիր մեդիայի ուղղությամբ էր ակնարկը, դուք հիշում եք ինչպես վարվեցին Երևան Today-ի կայքի հետ, դուք հիշում եք, որ մեր էլի հայտնի ուրեմն լրատվական աշխարհում գործիչ Մայրապետյան Սամվելի դեմ ինչպիսի գործողություններ են կատարում եւ դա ինչպես ուղղակիորեն ազդում է H2 ուրեմն ընկերության վրա, հերոստանգերության վրա, մամուլն էլ ուրեմն գտնվում է այսպիսի վիճակում, որ ազատ չի իր արտահայտելու իր տեսակետը, ինչը նշանակում հակապետական քարոշություն եւ այլեւայ, այն դեպքում, որ պարզապես ուրեմն քննադատական խոսք է հնչում կամ այլ տեսակետ է հնչում։ Եվ վերջապես անազատ մթնոլորտը, այն Facebook-յան այսպես տերորի մթնոլորտը, որ ցանկացած միտք, որը որ արտահայտվում է, որը որ ուրեմն իշխանությունների քինքին հաճելի չէ, գործում են ինչ-որ Facebook-յան այսպես ասած խմբեր, որոնք միանգամից փորձում են այդ միտքը լրացնել, դա ճիշտ մոտեցում չէ։ Սև սպիտակի մթնոլորտը, որը փորձեցին ձևավորել դեռևս քաղաքապետական այս ընտրություններում Երևանի, ճիշտ չէ, եւ մենք գտնում ենք, որ պետք է իշխանությունը խիստ եւ շատ ուրեմն կտրուկ միջոցներով վերափոխի իր մոտեցումը եւ փորձի, թեև դա շատ քիչ հավանական է, փորձի մթնոլորտը ընտրությունների շուրջ բերել ժողովրդավարական մի քիչ թե շատ ուրեմն ընդունելի պայմաններին։ Հասկանալի է։ Համեցեք, եթե հարցեր կա։ Ձեր կարծիքով ինչպես է խորհրդարանը ձևավորել պատկերը դեկտեմբերի 10-ին։ Իդեք, խնդիրը հետևյալն է, որ գալիս է մի ուժ, որը որ ունի այնպիսի գաղափարախոսություն, որը մեզ համար ընդունելի չէ։ Այսինքն, ներկայիս իշխանությունները
Երբ որ դեռևս մայիս ամսին վերցնում են, ուրեմն այդ նարնջագույն հեղաշրջումը, որ կազմակերպեցին, նարնջագույն հեղաշրջման ժամանակ ազգային ժողովում ես հարց տվեցի Փաշինյանին, այն վերաբերում էր գաղափարախոսությանը, թե դուք ինչպիսի գաղափարախոսությամբ եք գալիս։ Նա ասեց, որ որևէ գաղափարախոսությամբ չի գալիս, սակայն մենք տեսնում ենք իրականությունը այդպես չէ։ Սա այն ուրեմն գաղափարախոսությունն է, որտեղ մենք տեսնում ենք, որ այլասերությունն է զարգանում, մենք տեսնում ենք, որ տոտալիտար աղանդներն են իրենց շատ հարմարավետ զգում, մենք տեսնում ենք, որ եկեղեցու դեմ է հարվածներ ուղղվում, մենք տեսնում ենք, որ Սորոսի սնած, այսպես ասած, հասարակական կազմակերպություններն են դարձել երկրում շատ ուրեմն իրավիճակի թելադրող պահերով, եւ մենք տեսնում ենք, որ արտաքին քաղաքականության մեջ կատարվում է շատ վտանգավոր մեր երկրի համար իրավիճակ։ Դա այն է, ինչի մասին եւ Փաշինյանը, եւ ելքխմբակցությունը, եւ խմբակցության մեջ մտնող այլ կուսակցություններ տարիներ շարունակ, եթե չասենք 11 շարունակ խոսում էին, դա Ռուսաստանից հեռանալու քաղաքականությունն է։ Եվ մենք տեսնում ենք այսօր, որ օրեցօր վատանում են մեր հարաբերությունները մեր ԵԱՏՄ գործընկերների հետ, մեր ուրեմն ՀԱՊԿ գործընկերների հետ, դաշնակիցների հետ։ Մենք տեսնում ենք, որ ընդամենը 7 ամիսների ընթացքում եղավ այնպիսի իրավիճակ, որը որ չէր եղել երևի մի 20 տարվա մեջ, այդպիսի բաներ չեն եղել, որ ուրեմն Ռուսաստանի արտգործնախարարն է հայտարարություն անում, որ Հայաստանում ուրեմն շատ տագնապալի իրադարձություններ են տեղի ունենում, Բելարուսի արտգործնախարարությունն է հայտարարություն անում, Ղազախստանը եւ այլն, եւ նույն ՀԱՊԿ քարտուղարն է, քարտուղարի պաշտոնակատարն է դառնում եւ այլն։ Այսինքն մենք տեսնում ենք, որ Փաշինյանը, թեև այսպես ասած վերանացի փորձում էր հավաստիացնել, որ նա փոխել է իր դիրքորոշումը 180 աստիճանով Ռուսաստանի հանդեպ, իրականում այդպես չէ, եւ նա շատ հետեւականորեն իրականացնում է Ռուսաստանից Հայաստանին անջատելու մեր կապը միակ մեր դաշնակցի հետ խզելու ուղղությամբ, նույն Իրանի հետ։ Տեսեք, որ հենց այն հայտարարությունը, որ Իրանի հետ սահմանը կարող է փակվել, այն, որ արդեն վերջերս մենք տեղեկացանք, որ իրանական գործընկերներին, տնտեսական գործընկերներին ուրեմն առաջարկվել է փակել իրենց հաշիվները մեր Հայաստանի բանկերում, հա, եւ ուրեմն մնացած շատ ահազանգող իրավիճակները մեզ ստիպում են մտածել, որ Հայաստանը շատ ակտիվ ներգրավվելու է ամերիկյան այն ծրագրերին, որոնք ուղղված են Իրանի դեմ։ Արդյունքում մենք կարող ենք կրկնել այն կոպիտ սխալները, որոնք արել ենք 100 տարի առաջ, ուղի 100 տարի առաջ, 1918 թվականին, երբ որ Հայաստանը սկսեց ակտիվորեն ներգրավել Անտանտայի, այսինքն Արևմուտքի քաղաքականության մեջ, սկսեց հակազդել Ռուսաստանին, Ռուսաստանը սկսեց որպես գործընկերներ աշխատել Թուրքիայի հետ, եւ մենք գիտենք ինչով դա ավարտվեց։ Մենք կորցեցինք մեր տարածքները, մենք կորցեցինք որպես Հայաստանի մաս չդարձավ Նախճեվանը, չդարձավ Արցախը, կորցեցինք Կարսի մարզը, դեռ չենք խոսում Արևմտյան Հայաստանի մասին։ Սա այն ժամանակ 100 տարի առաջ Հայաստանի ղեկավարության սխալի արդյունք էր։ Այսօր նույն բանը անում է ներկայիս իշխանությունը։ Կտրվում է Ռուսաստանից, մեր դաշնակիցներին, որոնք Ռուսաստանի բլոկում են, այսինքն Ղազախստանի հետ ենք սրվում հարաբերությունները, Բելարուսի հետ ենք սրվում հարաբերությունները, դա միտումնավոր է արվում և քաղաքականություն ակնհայտ է։ Ում վրա է դրված հույսը? Ամերիկացիների, որոնք իրականում կանգնած են այս նարնջագույն հեղաշրջման թիկունքում։ Եթե այդպես է, ապա ուշադիր նորից պետք է վերընթերցենք Բոլտոնի հայտարարությունը, որ այստեղ արվեց Արցախի վերաբերյալ և ընդհանրապես Հայաստանի ապագայի վերաբերյալ, Միլզի հայտարարությունը Արցախի վերաբերյալ, և մենք պետք է այդ դեպքում պատկերացնենք այն խորհրդարանը, որը մենք կստանանք, ինչ է անելու։
Արցախի հարցում, Ռուսաստանի հետ մեր բարեկամության հարցում, անվտանգության հարցում, մեր ազգային արժեհամակարգի պահպանման հարցում, հայրաքելական եկեղեցու հարցում. Դուք տեսաք, հայրաքելական եկեղեցու հարցում շատ տիպիկ դրսևորում ընդամենը 2 օր առաջ խորհրդարանում այդ հակաեկեղեցական գործողությունները կդառնան թելադրվող, կդառնան տիրող մթնոլորտ մեր ուրեմն բարոյական հոգեբանական կյանքում։ Սա կլինի մեր ապագան։ 11 չէ, 11 քաղաքական ուժ 2 դրամ կարծում եմ, որ սոցիոլոգիական հետազոտությունները չեն ստում եւ լինելու է այն իշխանությունը, որ այսօր իշխանության է, շարունակելու է լինել իշխանություն, սակայն ունենալու է շատ ավելի լայն ներկայացվածություն խորհրդարանում, վտանգավոր աստիճանի լայն ներկայացվածություն, իսկ այն բևեռը, որը այսօր ձևավորվել է հանրապետական կուսակցության ցուցակում, դա 4 կուսակցություններ են, հանրապետականը, ՍԻՄ, ազգային միաբանությունը և ռեֆորմիստների կուսակցությունը, այդ բևեռը կլինի ազգային պահպանողական գաղափարախոսությամբ ընդդիմություն, կլինի այսպես ասած ինչ-որ չափով ԲՀԿ-ն ներկայացված, որը ինչպես միշտ դժվար է պատկերացնել նրանց քաղաքական և գաղափարական ուղղվածությունը, դա խոշոր բիզնեսի ներկայությունն է խորհրդարանում և պաշտպանում է խոշոր, ես կասեմ, օլիգարխիկ բիզնեսի շահերը։ Սա կլինի բավականին ցավալի պատկերը ապագա խորհրդարանի։ Բոլոր դեպքերում կարծում եմ մենք պետք է կարողանանք մեր ընդդիմության ներկայությունը ապահովել, մենք դրա համար ենք մտել պայքարի մեջ, մենք չենք կարող պարզապես նայել, թե ինչպես է մեր երկիրը, մեր պետականությունը, մեր անվտանգությունը, մեր ինքնիշխանությունը վտանգվում, մեր ազգային պատկերացումները ինչպես են վտանգվում, մենք չենք կարող հանգիստ նայել, թե ինչպես են վտանգվում հայրաքելական եկեղեցին, ինչպես է վտանգվում հայոց ավանդական, ուրեմն, բարեկրթության պատկերացումները, եւ այդ ամենը իհարկե մեզ համար դարձել է այն ազդակը, որի արդյունքում մենք մտանք պայքարի մեջ, եւ մենք հասկանում ենք, որ այսօր հանրապետական կուսակցության հետ գնալը ունի իր ռիսկերը, դա ակնհայտ է, բայց մյուս կողմից էլ պետք է ասեմ, որ հանրապետական կուսակցությունը այսօրվա եւ այն ինչ որ կար, այսպես ասած, միջև այս հեղաշրջումը, նարնջագույն հեղաշրջումը, դա տարբեր կուսակցություններ են, եւ եթե մենք մեղադրում էինք առաջ, մեր հասարակությունը մեղադրում էր, որ հանրապետականի շուրջ հավաքված են օլիգարխներ, այսօր այդ օլիգարխները չկան, ավելին այդ օլիգարխները անցել են, ուրեմն, ներկա իշխանությունների թևի տակ։ Հետևաբար մեզ պետք է այն ընդդիմությունը, միակ ընդդիմությունը, որ կարող է լինել խորհրդարանում, դա այս բևեռն է, եւ բոլոր այն քաղաքացիները, ովքեր կուզենան, որպեսզի օրինակ ՍԻՄ-ը որպես քաղաքական ուժ լինի խորհրդարանում եւ շարունակի իր այն գործունեությունը, որը մենք արել ենք 30 տարիների ընթացքում, հավանաբար կքվեարկեն ՍԻՄ-ին հանրապետական կուսակցության ցուցակի շրջանակներում։ Այսինքն 3 օր չեք տեսնում իշխանություն, իգեմս այսօրվա գործադիրի, հա, ընդդիմությունը հանրապետականը եւ ՊՀԿ-ը, որ չի հասկացվում ըստ ձեզ, 3 օր չեք տեսնում բանը։ Գիտեք ինչ, եթե նույնիսկ անցնի որևէ մեկ այլ ուժ, ապա այդ ուժը չի լինի ընդդիմություն, որտեղ մենք չենք տեսնում այսօր ընդդիմադիր ուժեր, դրանք բոլորը արտահայտում են, կամ մեզ շատ անծանոթ ուժեր կան, իհարկե, դրանց վերաբերյալ մենք հիմա չենք կարող արտահայտվել, սակայն չեմ կարծում, որ այդպիսի անծանոթ ուժը հանկարծ մի հրաշքով անցնի խորհրդարան, իսկ ծանոթ ուժերը, ծանոթ ուժերի գաղափարախոսությունը շատ չի տարբերվում այսօր գործող իշխանությունների գաղափարախոսությունից, և հիմնականում հիմնված է, ուրեմն, արևմտյան այն ստանդարտների վրա, որոնք ենթադրում են
այն ինչ որ ես ասացի, այն զարգացումներ ինչ որ ես ասացի։ Հետևաբար, անգամ եթե անցնի եւս որևէ մի ուժ, նա չի լինելու ընդդիմություն, այլ նա լինելու է կամ ձևական ընդդիմություն, կամ պարզապես իշխող ուժին սատարող օժանդակ մի կառույց։ Հետևաբար, մենք ուրեմն խոսում ենք երկու բևեռների մասին, դա ներկա իշխանություններն են, որոնց ծրագիրը ես ասացի, որը շատ վտանգավոր է մեր երկրի համար, եւ երկրորդ բևեռը դա այն քաղաքական ուժերն են, որոնք մտան հանրապետական ցուցակի մեջ, ստեղծեցին այդ դաշնությունը։ Շատերը ասում են անցումային դեն ժողովրդին, դա կա դրա մեջ տրամադրություն։ Չի բացառվում, այո, շատ անկայունությունը աշխարհում է շատ մեծ։ Դուք տեսնում եք ինչ է կատարվում։ Այսպիսի անկայուն վիճակում աշխարհը եղել է գուցե այո 100 տարի առաջ, կամ գուցե երկրորդ համաշխարհային պատերազմից առաջ։ Այսպիսի անկայունություն, այսպիսի բևեռացում աշխարհում դա վերջի երկրորդ համաշխարհային պատերազմից հետո չտեսնված վիճակ է։ Հետևաբար, այդ ամենը, այդ պայքարը, այդ ուրեմն այդ մրցակցությունը, որը արդեն թշնամությանը վերածվում, տեսնում եք, այդ ուրեմն տարբեր պետությունների այս կամ այն դաշինքից մեկից մյուսին անցնելը, հա, տեսնում եք, Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ անցել է, ավելի շատ ուրեմն Ռուսաստանի այսօր հետ է աշխատում, այսօր տեսակ, որ Պուտինը Թուրքիայում բացելու է թուրքական հոսք, ուրեմն գաղաբանը, խողովակաշարը, եւ ըստ էության Թուրքիան դուրս եկավ ամերիկյան այն ծիրից, որը ենթադրում էր պատժել Ռուսաստանին եւ որը ենթադրում էր ուրեմն պատժամիջոցներ կիրառել Ռուսաստանի դեմ։ Հետևաբար, մենք տեսնում ենք, որ աշխարհը շատ արագ փոխվում է, այդ պայքարը այս կամ այն ձևով ուրեմն արտասովում է եւ Հայաստանի ներքաղաքական իրավիճակի վրա, Արցախի շուրջ շատ կտրուկ գործողություններ են գնում, պատահական չէ, որ եւ Թրամփը ասեց մոտակա ամիսներին պետք է հարցելուցվի, եւ Բոլտոնը ասեց նոր ազգային ժողովը կտա Փաշինյանին ռեսուրս լուծելու Արցախյան հարցը այնպես, ինչպես ոնց որ թե Բոլտոնն է ուզում, եւ Մինզը եւ այլ, այսինքն Արցախի հարցի շուրջ նույնպես շատ արագ տեղի են ունենում վտանգավոր զարգացումներ, եւ այդ ամենը իհարկե կարող է բերել, որպեսզի մենք ներսում ինչ որ իրավիճակի կտրուկ փոփոխություններ լինեն, բայց իհարկե մենք չենք կարող դա երաշխավորել։ Բոլոր դեպքերում քաղաքական ուժի խնդիրն է այսօր պայքարել, ներկայացնել իր ծրագրեր, ներկայացնել մեր ժողովրդին հասարակության այն վտանգները, որոնք մենք տեսնում ենք այսօր, որպեսզի վաղը չասեն, որ չասեցիք, չզգուշացրեցիք, չներկայացրեցիք։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ բոլորին։